Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ֆակտորը եմ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք կան ստորագրված փաստաթղթեր եւ պետք է դրանից ելնենք, բայց կա խոսույթ, որը չի համապատասխանում այդ թղթերին, սա արդյոք մտահոգիչ է թե ոչ հայկական կողմի համար, այսինքն ինչ է առաջարկվում, որ ամեն անգամ ասում են կա օգոստոսի ստորագրված փաստաթղթեր, այսինքն երբ Ադրբեջանից դրանից շեղող հայտարարություններ են լինում, ինչ անենք, չլսելու տանք, անցնենք առաջ, սա ինչ խնդիր է դուք այստեղ տեսնում, պարոն Խանդանյան, թուրքական կողմը հայտարարեց, որ պետական ավիաուղիները թռիչքներ են իրականացնելու Երևան, այս մասով ինչ կարող եք ասել, կա արդյոք նոր զարգացում Երևանի եւ Անկարայի միջև սահմանների եւ այլ մյուս նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների հետ կապված թե ոչ, եւ խաղաղությունը հայտ 1.5 ամսական կա արդեն ոնց է աճը, մեծանում է, զարգանում է եւ եթե այո, ապա ինչպես, օրինակ, ինչ առաջընթացներ կան նախաստորագրված պայմանագրի հետ կապված կա նորություն, թե օրինակ ինչ գործողություններ են արվում, որ առաջիկայում ստորագրվի ժամկետների շուրջ քննարկումներ կան, թե ոչ թռիփի ուղու հետ կապված աշխատանքների հետ կապված զարգացումներ կան, թե ոչ, այսինքն խմբեր ձևավորվել են, շինարարության մեկնարկի հետ կապված քննարկումներ կան, թե ոչ։ Առաջին հատվածին արձագանքեմ առ այն, որ մենք ասում ենք, որ պետք է ելնել միայն ստորագրված փաստաթղթերից եւ յուրաքանչյուր խոսույթ պետքա լեգիտիմ լինի եւ երկու երկրների ղեկավարների այս դեպքում խոսույթները պետքա հստակ արտացոլեն այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել օգոստոսի 8-ին։ Դրանից դուրս ցանկացած խոսույթ, որը լեգիտիմ չի, մտահոգիչ է։ Եվ ձեր հարցադրումն առ այն, թե մենք ինչ պետք է անենք չլսելու տանք եւ անցնենք առաջ, ոչ։ Ես նաեւ զարմացած եմ ձեր հարցից, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ղեկավարը թե ՄԱԿ-ի, ուրեմն գլխավոր ամբիոնիստ թե ԵԽԽՎ-ի նիստի ժամանակ հստակ արձագանքեց այդ խոսույթներին եւ իր մտահոգությունը հայտնեց եւ նաեւ հրապարակային հարցադրում ուղղեց Ադրբեջանի նախագահային առայն թե ինչի մասին է այդ խոսույթը, ինչից հետո նաև Կոպենհագենում տեղի ունեցավ հանդիպում, ինչից հետո ուրեմն հաղորդագրություններ տարածվեցին երկու երկրների կողմից եւ ես զարմացած եմ թե ինչու եք դուք հարցնում, որ մենք ուրեմն պետքա չլսելու տանք, թե ինչ չէ, մենք լսում ենք, արձագանք, մտահոգվում ենք եւ արձագանքում ենք եւ խնդրում ենք եւ հորդորում ենք մեր բոլոր միջազգային գործընկերներին, հատկապես ադրբեջանական գործընկերներին, որպեսզի ելնեն բացառապես ստորագրված փաստաթղթերում տեղ գտած խոսույթից եւ տերմիններից մնացածը լեգիտիմ չի եւ չի արտահայտում պայմանավորվածությունները եւ այո մտահոգիչ է։ Շնորհակալ եմ։ Թուրքիայի հետ թուրքական ավիաուղիների հետ կապված, եթե հիշում եք, իրականում թուրքական ավիաուղիների մուտքը հայաստանյան շուկա շատ միշտ քննարկվել է 10-նյակ տարիներ արդեն կարելի ասել, բայց միշտ քաղաքական պատճառներով ավիաընկերությունը Հայաստան չի մտել։ Եթե հիշում եք, հատուկ ներկայացուցիչների վերջին հանդիպման ժամանակ մամուլի հաղորդագրության մեջ կար նաև այդպիսի նշում, որ օդային ավիափոխադրումների ոլորտում պետք է ակտիվացնել համագործակցությունը եւ ահա տեսնում ենք, որ թուրքական ավիաուղիները արդեն հայտնել է, որ սկսում է թռիչքներ դեպի Երևան։ Չգիտեմ թե սա երբ կլինի, որովհետև այնտեղ տեխնիկական եւ իրավական հարցեր կան, լիցենզավորման հարցեր կան եւ այլն, բայց այսինքն դա մի բան է, որը տեղի կունենա առաջիկայում։ Թուրքիայի հետ նաև այլ պայմանավորվածություններ կային այդ հանդիպման արդյունքում, այնտեղ ակադեմիական փոխանակումներ, տարբեր փոխվստահության ամրապնդման միջոցառումներ եւ այլն, բայց իմ համոզմամբ որևէ խնդիր չկա, որպեսզի հարաբերությունները ամբողջ ծավալով կարգավորվեն եւ մենք այս առումով սպասում ենք թուրքական կողմի գործուն քայլերին, որովհետև Հայաստանի եւ Թուրքիայի միջև, Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև չկան հարաբերությունների կարգավորման համար խոչընդոտներ։ Ինչ վերաբերվում է TRIP-ին եւ օգոստոսի 8-ի հետ օգոստոս 8-յան զարգացումներին, պետք է նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քննարկումներ են տեղի ունենում, պետք է
աշխատանքային խմբեր կամ պատվիրակություններ կան Հայաստան, որոնց հետ պետք է քննարկվեն կամ արդեն իսկ քննարկվել են թրիփի տեխնիկական մանրամասները, ուսումնասիրվեն արդեն տեղանքում երկաթուղու, ճանապարհի, այլ հաղորդակցության գծերի անցկացման հնարավորությունները, մանրամասները։ Տրամաբանությունն այն է, որ պետք է ստեղծվի հայ-ամերիկյան կոնսորցիում, որը կհաստատի այդ մոդելները եւ տեխնիկական նկարագրերը, այդ նախագիծը ինչպեսին պիտի լինի, եւ արդեն երրորդ օպերատորները կարողանան մասնակցել եւ ուրեմն սկսել դրա իրագործումը, շինարարությունը, շահագործումը, կառավարումը եւ այլն։ Ընկերությունը ոչ դեռ ստեղծված չէ, պետք է ստեղծվի եւ ենթադրում գրանցվի Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այդ իրավական պրոցեդուրան դեռ արված չէ։ 24 News Հարցը ուղղում եմ երկու պատգամավորներին, ամեն դեպքում Արարատ Միրզոյանի հայտարարությունը անհանգստություններ է առաջացնում, որովհետև նախկինում չէր խոսվում այդ նախապայմանների մասին, եւ հիմա փաստացի, երբ որ Վարշավայի անվտանգության ֆորումի ժամանակ Արարատ Միրզոյանը բարձրացնում է այդ հարցը, որ Ադրբեջանը նախապայմաններ է առաջ բերում եւ փորձում է երկարացնել կամ դժվարացնել կամ խոչընդոտել խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրումը, արդյոք այս ուղղությամբ չպետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները արձագանք հնչեցնեն, հատկապես երբ իրենց ներկայությամբ կամ միջնորդությամբ կնքվել է այդ պայմանագիրը, այս ուղղությամբ չէ կարծում, որ պետք է քայլեր ձեռնարկվեն, եւ բացի այդ ճանապարհի հետ կապված նաեւ նշել էր Արարատ Միրզոյանը, որ այդ կոնսորցիումը, որը պետք է իրականացվի, այդ ընկերության հետ կապված նշել էր, որ երրորդ ընկերություն կամ ընկերություններ կարող են այս կամ այն աշխատանքը կատարել կամ ներկայացվածություն ունենալ, այս երրորդ ընկերությունների ներկայացվածության հետ կապված տարբեր գիտեք քննարկումներ եղել են, անհանգստություններ, որ հնարավոր է թուրքական ընկերություն լինի եւ այլն եւ այլն։ Այս ուղղությամբ ինչ կպատասխանեք, բացառում եք, որ թուրքական ընկերություն կարող է լինել։ Ձեր երկու հարցերի պատասխաններն էլ կան խաղաղության հռչակագրում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարների կողմից ստորագրված։ Առաջին պարբերությունում, եթե չեմ սխալվում, նշվում է, որ Հայաստանն եւ Ադրբեջանը պետք է շարունակեն քայլեր ձեռնարկեն խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ։ Եվ այդ սահմանադրության հարցի քննարկումը կամ այդ նախապայմանը նորություն չէ։ Ես զարմանում եմ, որ դուք ասում եք այս հարցը նորություն է, միշտ է այդ հարցը քննարկվել է, միշտ մեր կողմից մեր հստակ դիրքորոշումն արվել է, որ սահմանադրության հարց չկա, խաղաղության պայմանագիրը կարող է ստորագրվել հիմա եւ սահմանադրական դատարանը դրա Բայց ներողություն Միրզոյանը նախապայման չի ասում, նախապայմաններ, այսինքն այլ նախապայմաններ եւս առաջ է քաշվում բացի սահմանադրության նախապայմաններից։ Ես պետք է լսեմ նախ եւ առաջ, որովհետեւ անգլերենով է, եթե չեմ սխալվում, հարցազրույցը եւ գուցե ես ենթադրում եմ Միրզոյանը նկատի ունեցել սահմանադրության հարցը։ Այս հարցին կարծես պատասխանեցի։ Երկրորդը, դե ասում եմ, եռակողմ հռչակագրում այդ հարցը կա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է ուշադրության տակ պահել այդ հարցը։ Երկրորդ հարցը վերաբերում էր երրորդ կողմերին։ Կրկին հռչակագրում շատ հստակ նշված է, որ փոխադարձ համաձայնությամբ երրորդ կողմերի ներգրավվածություն, այսինքն որևէ երրորդ կողմ, որը պետք է ներգրավի այդ նախագծի իրականացման մեջ, պետք է ունենա Հայաստանի եւ Միացյալ Նահանգների համաձայնությունը։ Առանց որը երկու կողմերի համաձայնության հնարավոր չի լինի երրորդ կողմի մասնակցությունը։